Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանը հայտարարություն է տարածել, որում մասնավորապես ասվում է. «Կարգավիճակ տարածքների դիմաց բանաձևն անթույլատրելի է, կա միայն մեկ հանգուցալուծում՝ կարճ ժամանակում վերականգնել տնտեսությունը և բանակի մարտունակությունը, այդպիսով պարտադրելով Ադրբեջանին հաշվի նստել մեր շահերի հետ և բանակցել հավասարը հավասարի պես։ Հետաքրքիր իրավիճակ է ստեղծվել Լեռնային Ղարաբաղի հակամարտության վերաբերյալ նախկին իշխանություններից ստացած ժառանգության մասին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարության շուրջ։ Վերջապես պետության ղեկավարի Հայաստանի անունից գլխավոր բանակցողի շուրթերից հնչեց, որ բանակցությունների հիմքում ընկած է ազատագրված տարածքների հանձնումը և որ նախորդ 3 նախագահները բանակցություններ են վարել հենց այս համատեքստում։ Ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, որ եթե Հայաստանում հեղափոխություն չլիներ, հանձնած կլինեին ոչ միայն բուֆերային գոտիները, այլև նաև Արցախը։ Շնորհիվ Թավշյա հեղափոխության և Նիկոլ Փաշինյանի խափանվեցին մադրիդյան սկզբունքների հիման վրա Սերժ Սարգսյանի վարած բանակցությունները և ընդհատվեց հողերի հանձնման գործընթացը։ Բանակցային գործընթացն այնուամենայնիվ վերականգնվեց կրկին մադրիդյան սկզբունքների շրջանակներում, որի մասին Հայաստանի Հանրապետության վարչապետը հնչեցրել էր Ստեփանակերտում կայացած Արցախի և Հայաստանի համատեղ անվտանգության խորհրդի նիստում։ Այսինքն, հայկական կողմից այսօր պահանջվում է նույնը, ինչ Սերժի օրոք։ Այն է հրաժարում ազատագրված տարածքներից Աղդամ, Ֆիզուլի, Ջեբրայիլ, Զանգելան, Կուբաթլու, Քելբաջար և Լաչին և ադրբեջանցի փախստականների վերադարձ։ Ըստ էության, Նիկոլ Փաշինյանը հայտնվել է փակուղում։ Եթե նա բանակցային գործընթացը շարունակի ժառանգություն ստացած կետից, ստիպված կլինի ստորագրել հողերը հանձնելու պայմանի տակ։ Մյուս կողմից, եթե հրաժարվի բանակցային գործընթացից, կնշանակի հրաժարվում է հողերը հանձնելու մասին Ադրբեջանի հետ ունեցած նախորդ իշխանությունների պայմանավորվածությունից, ինչն էլ կհանգեցնի պատերազմի։ Թե առաջին, թե երկրորդ սցենարը անընդունելի է համայն հայության և հատկապես արցախցիների համար։ Այնինչ Արցախի ներկայիս իշխանությունների հետ անվտանգության խորհրդի նիստերի միակ արդյունքը դարձավ մադրիդյան փաստաթղթի տարընթերցումների տեղիք տվող ձևակերպումների հստակեցման Հայաստանի Հանրապետության վարչապետի առաջարկը։ Այլ սկզբունքների և կետերի հետ կողմերը, որքան էլ տարօրինակ է, համաձայնել են։ Թե ինչպես կարելի է համաձայնել մադրիդյան սկզբունքների հետ, որոնց հիմքում հողերի հանձնումն է, ապա հայտարարել, որ անընդունելի է նույնիսկ միթից հող զիջելը, հավանաբար արժե հարցնել հենց հայտարարողներից, Արցախի նախագահի թեկնածուներից։ Իսկ Հայաստանի Հանրապետության վարչապետին շնչակտուր տված պատասխանների ֆլեշմոբը տպագրող լրագրողներին խորհուրդ կտայի հրապարակումներից առաջ ճշտել, թե ինչ պաշտոն է զբաղեցրել այդ հայրենասերներից յուրաքանչյուրը նախորդ իշխանությունների կողմից ակտիվ բանակցությունների շրջանում։ Եթե դուք, հարգելի լրագրողներ, անեիք դա, ապա կտեսնեիք, որ Արցախի նախագահի ներկայիս թեկնածուները 2016 թվականի ամռանը այս հանցավոր բանակցությունների ամենաթեժ շրջանում նույն հանցավոր իշխանական վերնախավում էին, ընդ որում առաջին շարքերում։ Եթե դուք իսկապես արմատական դիրքորոշում ունեք հողերի հանձնման հարցի վերաբերյալ, ապա ինչու ձեզանից և ոչ մեկը մինչև իշխանափոխությունը չի արտահայտվել զիջումների, դավադիր բանակցությունների և մադրիդյան սկզբունքների դեմ։ Ինչու դուք էլ ինձպես չեք պայքարել, բանտ նստել, ինչու հացադուլ չեք հայտարարել, ինչու ապրիլյան դեպքերի կանխատեսումով բաց նամակներ չեք գրել, հարցազրույցներ չեք տվել, չեք ահազանգել հասարակությանը և բացահայտել իրավիճակի լրջությունը, և դուք եք այսօր հայտարարում, որ ստանձնում եք Արցախի ապագայի պատասխանատվությունը։ Պարոնայք թեկնածուներ, նախ պատասխան տվեք նախկինում ձեզ վստահված պատասխանատվության համար։ Ես ձեզ հետ խոսում եմ առանց վարձու ԶԼՄ-ների և ֆեյքերի բանակի։ Ես ի տարբերություն ձեզ հարցեր եմ տալիս առանց այլոց թիկունքում թաքնվելու։ Պատասխանեք ազնվորեն, ինչու եք լռել, երբ ձեր աչքի առջև և ձեր լուռ համաձայնությամբ վճռվում էր իմ ժողովրդի և իմ զինվորի արյան գնով ազատագրված հողերի հարցը։ Ինչու եք լռել, երբ նախկին իշխանությունները սկուտեղի վրա Արցախը մատուցում էին Ադրբեջանին $5 միլիարդ դիմաց։ Համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետության նոր իշխանությունը
շուտով բարձրաձայնելու է կուլիսային բանակցությունների այդ եւ այլ մանրամասներ։ Այսօր մենք պակասկացության մեջ չենք, քան 1992 թվականին, երբ Ադրբեջանը զավթել էր Ղարաբաղի գրեթե կեսը եւ պատրաստվում էր գրավել Ստեփանակերտը։ Եթե այն ժամանակ դա տեղի էր ունենում ռազմական գործողություններով, ապա այժմ պարզապես կրճի մի հարվածով։ Այն, որ Ադրբեջանն է այսօր թելադրում բանակցային պայմաններ, Հայաստանի նախկին, ինչպես նաև Արցախի նախկին ու ներկա իշխանությունների մեղքն է։ Այն, որ հայկական կողմը ստիպված է խաղաղություն կորզել հողերի դիմաց, հետևանքն է նրանց անգործության, ովքեր այսօր փորձում են ամեն գնով պահել իշխանությունը։ Նրանց, ովքեր հզոր տնտեսություն եւ պրոֆեսիոնալ բանակ ստեղծելու փոխարեն զբաղվել են հարստություն դիզելով։ Ժամանակն է վերջապես հասկանալ, որ Ադրբեջանը կհրաժարվի հողերը վերադարձնելու մտքից միայն այն դեպքում, երբ համոզված կլինի, որ չի հաղթի պատերազմում, երբ մեր բանակի հզորությունը անառարկելի իրողություն կլինի։ Միայն հզոր պետությամբ, սոցիալապես ապահով բնակչությամբ եւ մարտունակ բանակով կկարողանանք ստիպել հաշվի նստել մեր շահերի հետ եւ բանակցել հավասարը հավասարի պես, որpիսի չխոչընդոտեմ հողերի հանձնման ծրագիրը, նախկին իշխանությունները ավելի քան 20 տարի փորձում էին հեռացնել ինձ քաղաքական դաշտից։ Սակայն այսօր ես Արցախում եմ, իմ ժողովրդի կողքին, եւ եթե դատարանը արդար վճիռ չկայացնի, չվերականգնվեն նախագահի թեկնածու առաջադրվելու իմ իրավունքները, մենք կառաջադրենք մեր թեկնածուին։ Այդ դեպքում Միասնական հայրենիք կուսակցության փետրվարի 9-ի արտահերթ համագումարում կհայտարարվի նախագահի նոր թեկնածուի մասին, ով կիրականացնի մեր կուսակցական ծրագիրը, Արցախի սահմանների անվտանգության ապահովում, հայրենադարձության արդյունավետ մեխանիզմների ներդնում, կարճ ժամանակում Արցախի ռազմական եւ տնտեսական հզորության վերականգնում։ Եթե այսօր մենք չհամախմբվենք այս նպատակների շուրջ, համարեք, որ կորցրել ենք Արցախը։ Հարգելի հայրենակիցներ, իմ սիրելի արցախցիներ, կոչ եմ անում սթափ տրամադրությամբ նայել իրականության աչքերին եւ գիտակցաբար մոտենալ այս ճակատագրական իրադարձություններին։ Դուք ընտրություն եք կատարում ոչ թե բարեկեցության տարբեր մոդելների, այլ Արցախի լինել չլինելու, այս հողի վրա մեր երեխաների ապրել-չապրելու միջև։ Մեր հայրենիքում ապրելու իրավունքը մենք նվաճել ենք արյամբ, իսկ այսօր մեզ, այս հողի վրա ապրողներին եւ այս հողի համար նահատակվածներին կարող են վաճառել։ Հողերի հանձնման կամ պատերազմի վտանգն ավելին, քան երբևէ արդիական է։ Ուստի կոչ եմ անում ամենայն պատասխանատվությամբ մոտենալ սեփական ընտրությանը։ Սխալն ուղղելու հնարավորություն այլևս չի լինի։ Այն տրված է միայն հիմա, քանի դեռ մենք կարող ենք մեր ճակատագրի կերտողները լինել։ Նյութի աղբյուր, Armblur AM։ Ինչպես հայտնի է, հունվարի 29-ին եւ 30-ին Ժնևում Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարներ Զոհրաբ Մնացականյանի եւ Էլմար Մամեդյարովի հանդիպման ժամանակ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարը շեշտել է խաղաղ գործընթացում Արցախի ժողովրդի ընտրյալ ներկայացուցիչների ներգրավման անհրաժեշտությունը։ Այս առնչությամբ Armblur AM-ը հարց է ուղղել Հայաստանի Հանրապետության արտգործնախարարության մամուլի խոսնակ Աննա Նաղդալյանին։ Տիկին Նաղդալյան, Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպման վերաբերյալ ձեր մեկնաբանության մեջ նշել եք, որ նախարար Մնացականյանը շեշտել է խաղաղ գործընթացում Արցախի ժողովրդի ընտրյալ ներկայացուցիչների ներգրավման անհրաժեշտությունը։ Կարող եք պարզաբանել, ինչ է նշանակում Արցախի ժողովրդի ընտրյալ ներկայացուցիչներ սահմանումը։ Արցախի ընտրյալ ներկայացուցիչներ արտահայտությունը միջազգայինորեն ընդունված տերմինոլոգիա է դեռևս 1992 թվականից։ Այդ անվամբ Արցախի իշխանությունները մասնակցել են խաղաղ գործընթացին սկսած 92 թվականից։ Այդ սահմանման ընդդիմանում են Ադրբեջանի իշխանությունները, որոնք հետևողականորեն հանդես են գալիս Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի սահմանափակման եւ Արցախի ժողովրդի ընտրյալ ներկայացուցիչների իշխանությունների մասնակցության դեմ։